Հայաստանում ամեն 47-րդ բնակիչը քաղցկեղ ունի։ Կա ագրեսիվ տեսակի կրծքագեղձի քաղցկեղի դեպքերի շատացում։ Ինչու չի նահանջում, այլ հակառակը ավելի է շատանում։ Մեր միջավայրը, մեր սնունդը, մեր մթնոլորտը, ստրեսը, կյանքի դժվարությունները։ Ինչ գանգատների, ինչ ազդակների պիտի ուշադրություն դարձնի կինը։ Պետք չէ սպասել ախտանիշների ի հայտ գալուն։ Ախտանիշներ ի հայտ եկան, նշանակում է մենք առնվազն երկրորդ փուլի հետ գործ ունենք։ Տարածված կարծիք կա, որ կրծքագեղձի քաղցկեղի պարագայում պետք է անպայման ցավ զգալ։ Քաղցկեղը հատկապես վաղ փուլերում ընդհանրապես ցավով չի ուղեկցվում։ Եթե ունենք 10 գոյացություն կամ փոփոխություն կրծքագեղձում, պետք է հիշել, որ ընդամենը 2-ն են քաղցկեղային լինելու, այդ մյուս 8 փոփոխությունները դրանք բարորակ խնդիրներ են։ Տղամարդիկ կարող են նույնիսկ ինչ-որ բան շոշափեն, բայց ուշադրություն չդարձնեն, որովհետև իրենց մտքի ծայրով չի անցնում, որ հնարավոր է կրծքագեղձի քաղցկեղ լինել։ Կրծքագեղձի քաղցկեղը տղամարդկանց մոտ վտանգավոր է։ Գիշերային զրույցներ։ Ուրբաթ, ժամը 20-ին։